Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություններ, որ Երևանի բնակիչ 31-ամյա մի տղամարդ ապօինի ձեռք է բերում և իրացնում թմրամիջոցներ։ Ապօինի թմրաշրջանառության բացահայտման կոնկրետ գործողությունները սկսվեցին նոյեմբերի 5-ին։ Ժամը 18:30-ի սահմաններում վարչության ծառայողները Մասիս այնթափ ավտոճանապարհին էին։ Ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս համագործակցելով համայնքային ոստիկանության Մասի բաժնի և Արարատի բարեկների հետ նոյեմբերի 5-ին ձերբակալել են 31-ամյա բնակչին, նրա հետ միասին եւս երկու Երևան քաղաքի բնակիչների։ Անձնական խուզարկությամբ 31-ամյա բնակչի մոտից հայտնաբերվել է թվով 3 փաթեթներ, ընդհանուր մոտ 6 գրամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոց։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեցին նաև բյուրեղանման զանգվածի հետքերով կոլբաներ ու էլեկտրոնային կշերք, նաև գազային ատրճանակ ու ծալովի դանակ։ Հայտնաբերվածն ու 31-ամյա տղամարդը ներկայացվեցին Մասիսի քնչական բաժնին, որտեղ նախաձեռնվեց քրեական վարույթ։ Շարունակելով օպերատիվ հետախուզական միջոցառումները, տեղեկություններ են ստացվել, որ 31-ամյա բնակիչը թմրամիջոցները ձեռք է բերում Երևան քաղաքի 1 այլ 39-ամյա բնակչից։ Քրեական վարույթի շրջանակներում ձեռնարկված միջոցառումների արդյունքում իրականացվել են խուզարկություններ վերջիններիս բնակարաններում։ 31-ամյա տղամարդու տանը հայտնաբերվել են թմրամիջոց օգտագործելու համար նախատեսված պարագաներ, կրփազենք ու սվինդանակ, 1 տասնյակից ավելի բջջային հեռախոսներ ու համակարգիչներ։ 39-ամյա տղամարդու տանը հայտնաբերվել են Իրանի Իսլամական Հանրապետությունից Մաքսանենք ճանապարհով ներկրված մոտ 5000 տուփ տարատեսակ ծխախոտ, սվինդանակ, թմրամիջոցների արժեքների վերաբերյալ գրառումներով թղթեր։ Բացատրական աշխատանքի արդյունքում 39-ամյա տանտերը թաքցրած տեղերից ներկայացրեց առանձին փաթեթներով ընդհանուր 275 գրամ քաշով մեթամֆետամին և 774 գրամ քաշով մարիխուանա, սիփականներով բազմաթիվ տոպրակներ, կշերկներ և գազային մեկ ատրճանակ։ Ըստ 39-ամյա տղամարդու հայտարարության, վերջինս թմրամիջոցները ձեռք է բերել Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացուց։ 31 և 39 տարեկան տղամարդիկ կալանավորվել են, քրեական վարույթի շրջանակներում միջոցառումները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։